Այն ամենից հետո, ինչ անում է Փաշինյանը, հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի վստահության քվեն։ Նորմալ է, երբ Փաշինյանը իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիներին անվանում է շունուշանգյալ։ Անդուրա։ Չպետք է իրան թույլ տա ինքը որպես պետության ղեկավար, ինքը պետք է մեծահոգի լինի։ Չես ընտրում, Աստված քո հետ։ Շունուշանգյալը շատ վատ խոսակցություն է, ինքը մնացածներին կարող է այն մարդիկ, որոնք ուզում են իրան ընտրել, նրանք էլ հակադարձվեն այդ ուղղությամբ։ Ինչ ա նշանակում շունուշանգյալ, չէ՞։ Դա ղեկավարին վայել խոսակցություն չի։ Ինձ ինքն է շունուշանգյալը։ Կընտրվի, ինչ եք կարծում։ Մարդը կնկան կռվեցրել է, էլ ինչ, ախպոր դեմ անե։ Չի ընտրվի ախպեր։ Ուզ որ անեն, չի ընտրվի։ Ումն ա պետք ինքը։ Մի ընտրեք ախպեր։ Մարդը հասկացնում է, խաբել է ժողովրդին, ախպեր ինքը ասում է խաբել եմ ժողովրդին, ընտրվել եմ։ Էդքը հերիք չի։ Դե բայց ինքը չի ասում խաբել եմ, ասում է ժողովուրդն ինձ ընտրել է, Ախպեր ինքը այդ տելևիզոր չես նայում, ինքը ասում է ժողովրդին, ասում է մինչև մեր, ասում ես խաբում եմ ախպեր։ Խաբում ախպեր։ Բացառվում է, բացառվում է։ Չկա տենց հասկացողություն ու չի էլ լինելու։ Պայքարելու ենք, որ չլինի։ Մեզ եկին թշնամի պետք չի։ Ու ինձանից կլինի դատապարտեն։ Ինքը չի կարա ղեկավար լինի ու չի էլ եղել ղեկավար։ Սա ղեկավարի քայլեր չի։ Սա ստասող մարդու քայլեր է։ Հենց ինքը հակառակն ասում է, իր ընտրողներն են այս շունուշանգյալները։ Մենք շունուշանգյալ չենք։ Անձամբ մեր երկրից խոսամ, մեր հայ ազգից խոսամ, մենք շունշանգյալ չենք։ Մենք հայ ազգ ենք, փոքր ազգ ենք, բայց ձիգ ազգ ենք։ Միշտ պայքարել ենք, դիմադրել ենք, ու սա էլ ենք դիմադրելու։ Ինչ ասեմ, մակարդակը այդքան է հերիքում։ Այդքան բառերը ասելուց հետո ոնց իրան էլ կընտրեն։ Ինքը նախ առաջինը թող առաջ հերթին իրան նայի, նոր ժողովրդին շունուշանգյալ անվանի։ Մարդ պետք է առաջի հերթին ինքը իրան տեսնի հայլիով ինքը ով է։ Նոր մյուսներին ժողովրդով է ինքը մարդ դառը։ Եթե չլինեին ժողովուրդը, ինքը մի հատ նոլ էր, զրո էր։ Ոչ մեկ իրան էլ չի ընտրի երբեք, ինքը հույս չունենա։